Санкт-Петербургում ԱՊՀ երկրների ղեկավարների ոչ պաշտոնական հանդիպումը համընկավ Վլադիմիր Պուտինի ծննդյան 70-ամյակի հետ։ Բելարուսի նախագահ օթակայանից հանդիպման վայր մեկնեց նորաստեղծ ռուսական կառավարական դասի Aurus Magnish-ի լիմուզինով։ Մասկովսկի կամսամոլեցի լրագրողն այստեղ է, ազգանունը մոռացել եմ, ուզում էին ուշադրություն դարձնել, որ ես Aurus-ով եմ եկել, նա սիրում է փորփրել։ Բելարուսի նախագահը նաև հայտարարեց, որ Վլադիմիր Պուտինին բելարուսական տրակտոր է նվիրում, սերմնացանի կցորտիչով, հետո Լուկաշենկոն իր նվերը քաղաքականացրեց։ Ցորեն ենք ցանելու, աճեցնելու ենք ու արտահանենք Եվրոպա, որպեսզի չսովածանան ու Ուկրաինայի հացը չգողանան։ Իսկ ինչ ելք կա ստեղծված իրավիճակից։ Իսկ ինչու մենք պետք է դուրս գանք ստեղծված միջազգային իրավիճակից։ Ելքը մենք չպետք է փնտրենք, մենք չենք ստեղծել այդ իրավիճակը եւ այնտեղից մենք չենք պատրաստվում դուրս գալ, իրենք են ստեղծել եւ վաղուց ելք են փնտրում։ Վլադիմիր Պուտինի 70-ամյակի առիթով սա միակ անսովոր նվերը չէր։ Տաջիկստանի նախագահն էլ Սանկտ-Պետերբուրգում որպես նվեր ձմերուկի ու սեխի բուրգեր էր կառուցել։ Սանկտ-Պետերբուրգում ԱՊՀ երկրների ղեկավարների ոչ պաշտոնական հանդիպմանը մասնակցել է նաև Նիկոլ Փաշինյանը։ Մինչև այդ նա շնորհավորական ուղերձ է հղել Վլադիմիր Պուտինին։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ Հայաստանում բարձր են գնահատում նրա վերաբերմունքը Հայաստանի եւ հայ ժողովրդի շահերին վերաբերող հարցերին։ Хочу выразить признательность. Ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ ընդունել եք հրավերն ու եկել եք Սանկտ-Պետերբուրգ։ Վլադիմիր Պուտինը հայտարարեց, որ ԱՊՀ երկրների հետ հարաբերությունները զարգանում են իրական ռազմավարական գործընկերության ոգով։ Նա անհրաժեշտ համարեց ԱՊՀ տարածքում հակամարտությունները լուծելու միջոցներ ձեռնարկել։ Затронем, конечно, и вопросы, связанные с проблемами. Քննարկենք ԱՊՀ տարածքում անվտանգության խնդիրները, չէ՞ որ բացի Ուկրաինայից, որտեղ իրոք ողբերգական իրադարձություններ են ծավալվում, ցավոք հակամարտություններ են ծագում նաև հետխորհրդային տարածքի այլ պետությունների միջև, և իրոք պետք է դրանց լուծման միջոցառումների մշակում։ Ռուսաստանի նախագահ հայտարարեց, որ այս ոչ պաշտոնական հանդիպմանը կքննարկեն այն հարցերը, որոնք եկող շաբաթ Աստանայում կայանալիք ԱՊՀ գագաթնաժողովի օրակարգում են լինելու։ Զորափարոյան, ժամը լրատվական։